Բարև բոլորին, այսօրվանից սկսած կսկսենք լուծել հանրահաշիվ 9-րդ դասարանի խնդիրները, եկեք սկսենք առաջին դասից, որը թվային ֆունկցիայի գաղափարն է։ Կլուծենք առաջին դասի բոլոր վարժությունները, 1-ից 5 վարժությունները։ Առաջին վարժությունը բանավոր է, դրա համար եկեք սկսենք երկրորդից։ Երկրորդ խնդրում պահանջվում է գտնել ֆունկցիայի որոշման տիրույթը։ Նախ եկեք սկզբի համար հասկանանք, թե որն է որոշման տիրույթը։ Ու ենթադրենք ունենք, որ y-ը հավասար է x։ Սա երկրորդ խնդրի ան է։ Հիմա ունենք y-ը հավասար է x։ Որոշման տիրույթը այն x-ի արժեքներն են, որոնք տեղադրելով x-ի փոխարեն մենք կկարողանանք հաշվել y-ը։ Ունենք y-ը հավասար է x, այսինքն, եթե x-ի փոխարեն 1 տեղադրենք, ինչ է ստացվում, y-ը հավասար է 1։ Ունենք y-ի արժեք, որը 1-ն է, այսինքն մենք կարողացանք հաշվել y-ի արժեքը x-ի փոխարեն 1 տեղադրելով։ Հիմա առաջին հերթին հասկանանք կա այնպիսի x-ի արժեք, որը տեղադրելով չկարողանանք y-ը հաշվել, բնականաբար չկա։ X-ի փոխարեն լինի -1000 թե 1430, միևնույն է։ Նույն արժեքը լինելու է y-ի համար։ Այսինքն այս ֆունկցիայի որոշման տիրույթը բոլոր թվերն են, մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Կարող են գրել հետևյալ կերպ. x-ը պատկանում է մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Հիմա եկեք անցնենք b-ին։ B-ում ունենք y-ը հավասար է 3x հանած 7։ Հիմա եկեք հասկանանք կա այնպիսի x-ի արժեք, որը տեղադրելով y-ի արժեքը չկարողանանք հաշվել։ Բնականաբար չկա։ Հիմա եկեք հասկանանք, թե այդ դեպքում ինչի համար է որոշման տիրույթը։ Դա նրա համար է, որ երբ որ օրինակ ունենանք արմատ կամ ունենանք մոդուլ կամ կոտորակ, այդ դեպքում արդեն չեն լինելու բոլոր արժեքները, եւ օրինակ կոտորակի դեպքում հայտարարը չի կարող հավասար լինել 0-ի, այսինքն x-ի համար բոլոր արժեքները չեն գործելու։ Բայց կոնկրետ b-ում, ինչպես տեսնում եք, կրկին կարող ենք շատ հանգիստ գրել x-ը պատկանում է մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Հիմա եկեք անցնենք k-ին։ K-ում ունենք y-ը հավասար է x քառակուսի։ Հիմա եկեք հասկանանք, թե ինչ է այստեղ որոշման տիրույթը։ Հիմա երբ որ ունենք x քառակուսի, բնականաբար այն ցանկացած դեպքում լինելու է դրական։ Այսինքն այստեղ մենք միայն գիտենք, որ y-ն է լինելու դրական։ Y-ը միշտ ընդունելու է դրական արժեք, որովհետև x քառակուսի է, բայց դա չի նշանակում, որ x-ն էլ է ընդունելու դրական արժեք, որովհետև x-ը կարող են լինել նաև բացասական, այ x քառակուսին է ընդունելու դրական։ Այդ պատճառով այստեղ կրկին x-ը պատկանում է մինուս անվերջությունից պլյուս անվերջություն, քանի որ երբ որ ունենք x-ի փոխարեն -6-նի, շատ հանգիստ կարող ենք գրել, որ y-ը 36։ Իսկ եթե լիներ y քառակուսին հավասար է x, արդեն չէին կարող գրել մինուս անվերջությունից պլյուս անվերջություն, որովհետև x-ի բացասական արժեքի դեպքում y քառակուսին չի կարող x լինել, որովհետև թվի քառակուսին բացասական թիվ չի լինում, սակայն այս դեպքում x-ը պատկանում է մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Հիմա եկեք անցնենք d-ին։ D-ում ունենք y-ը հավասար է 3x քառակուսի անց 6x գումարած 1։ Այս հավասարման մեջ չկա քառակուսի, արմատ, կոտորակ, մոդուլ, սա ուղղակի սովորական հավասարում է, x-ի փոխարեն ինչ արժեք էլ դնենք, բնականաբար կարող ենք հաշվել։ Լինի բացասական թե դրական, y-ի արժեքը կարող ենք հաշվել x-ի փոխարեն ինչ էլ տեղադրենք։ Այսինքն այստեղ եւս x-ը պատկանում է մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Սա բնական է, որ հիմնական հավասարումներում մինուս անվերջությունից պլյուս անվերջություն է պատկանում, որովհետև մինուս անվերջությունից պլյուս անվերջություն չի լինի, եթե ունենանք արմատ, մոդուլ, քառակուսի, այսինքն այնպիսի նշան, որ x-ի փոխարեն ինչ որ արժեք տեղադրելիս չկարողանանք այն հաշվել,
Օրինակ արմատի տակ եթե եղավ բացասական տիպ, մենք այն չենք կարող հաշվել։ Հիմա եկեք անցնենք y-ին։ Y-ում ունենք y-ը հավասար է 1x-երորդ։ Այստեղ առ ինչպես տեսնում եք ունենք կոտորակ։ Իսկ x-ը չի կարող ընդունել 0 արժեքը այս դեպքում, քանի որ թվի 0-ի վրա չեն կարող բաժանել։ Դա ուղղակի անհնար է հաշվել, ցանկացած տիպ բաժանած 0-ի վրա մենք չենք կարող հաշվել։ Այսինքն եթե x-ի փոխարեն 0 տեղադրենք, y-ի արժեք մենք չենք ունենա։ Ինչը նշանակում է, որ այս հավասարման որոշման տիրույթը մինուս անվերջությունից մինչև 0, սակայն 0-ն չներառած։ Եվ 0-ից մինչև անվերջություն, միավորած 0-ից անվերջություն։ Դա գրելու ենք այս ձևով, x-ը պատկանում է մինուս անվերջությունից։ Այստեղ շատ կարևոր է, որ փակագիծը դնենք այս ձևով։ Սա նշանակում է, որ 0-ն մեջը չենք ընդգրկում։ Մինուս անվերջությունից 0 միավորած 0-ից անվերջություն։ Հիմա սա ինչ է նշանակում, մինուս անվերջությունից մինչև 0 այս փակագիծը նշանակում է, որ այդ թիվը չենք ներառում։ Մինուս անվերջության դեպքում այս փակագիծը ենք դնում ոչ թե նրա համար, որ մինուս անվերջությունը չենք ներառում, այլ քանի որ անվերջությունը ինքը սովորական թիվ չի 3 եւ 4-ի նման, այդ պատճառով պետք է sense կլոր փակագծեր դնենք։ Իսկ այսպեսի քառակուսի փակագիծ նշանակում է, որ այդ թիվը ներառվում է։ Հիմա երբ որ մենք դրել ենք այսպիսի փակագիծ, դա նշանակում է, որ 0-ն չենք ներառում։ Բոլոր թվերը բացի 0-ից, այս ամբողջ գրվածը դա է նշանակում։ X-ը կարող է լինել ցանկացած թիվ բացառությամբ 0-ի։ Կարելի է ուղղակի գրել x-ը հավասար չէ 0։ Այս էով էլ կարելի է գրել։ Բայց քանի որ խնդիրը մեզանից պահանջում է գտեք որոշման տիրույթը, այդ պատճառով գրում ենք թե որ արժեքներն են բավարարում, այլ ոչ թե որը չի բավարարում։ Հիմա եկեք անցնենք z-ին։ Ինչպես տեսնում եք, կրկին ունենք կոտորակ, ինչը նշանակում է, որ կոտորակը չի կարող, կոտորակի հայտարարը չի կարող հավասար լինել 0-ի։ x-1-ը հավասար չէ 0, իսկ x-1-ը հավասար կլինի 0-ի միայն երբ որ x-ը 1 լինի, որտեղ միայն 1 հանած 1-ն է հավասար 0, x հանած 1 արտահայտության մեջ։ Այսինքն այս դեպքում x-ը կարող է ընդունել ցանկացած արժեք բացառությամբ 1-ի։ Դրա համար կարող են գրել այսպես. x-ը պատկանում է նույն բանը ուղղակի 0-ի փոխարեն 1, նույն վերևի ձևով։ Կրկին 1, կրկին պարտադիր էս փակագծը, որը նշանակում է 1-ը չենք ներառում։ Իսկ անվերջությունը, ելի եմ ասում, ներառելու կամ չներառելու մեջ բան չկա։ Անվերջության դեպքում միշտ դնում ենք սովորական փակագիծ։ Եվ այստեղ ելի ենք 1 դնում ու մինչև անվերջություն։ Ինչի համար ենք դնում 1-ը, որովհետև եթե մենք 1-ը չդնենք 2 դնենք, այդ դեպքում օրինակ 1/4-ը չի մտնի։ Սակայն 1/4-ը բավարարում է, ստացվում է 4-ը բաժանած 0/4 գումարած 2։ Այդ հավասարումը կարող ենք հաշվել եւ y-ի արժեքը գտնել։ Դրա համար 1-ը այստեղ գրում ենք, միևնույն է 2 տեղում էլ 1-ը չի ներառվում։ Ու կարող ենք նաեւ այս ձևով գրել x-ը հավասար չէ 1։ Երկրորդ վարժությունը այսքանն էր, հիմա եկեք անցնենք երրորդ վարժության, որի պահանջը նույնն է։ Երրորդ վարժության այում ունենք y-ը հավասար է մոդուլ x։ Այստեղ միակ եզրակացությունը այն է, որ y-ը մեծ կամ հավասար է 0-ից։ Բայց x-ի արժեքների մասին մենք ոչինչ չենք կարող ասել, ոչ մի եզրակացություն չենք կարող անել, ուղղակի կարող ենք ասել, որ x-ը կարող է լինել ցանկացած թիվ, մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Y-ը չի կարող բացասական թիվ լինել, որտեղ մոդուլից միշտ դրականը դուրս կգա։ Եթե մոդուլի ներսում x-ը ինչ կլինի, մենք դա չգիտենք, եւ բացասական եւ դրական։ Ցանկացած դեպքում էլ կարող ենք հաշվել։ Այսինքն գրում ենք x-ը պատկանում է մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Հիմա եկեք անցնենք b-ին։ B-ում ունենք y-ը հավասար է մոդուլ x-2, լրիվ նույն բանն է, այս x-2-ը 0 լինի, թե -5, թե 5, միևնույն է մենք մոդուլից դուրս ենք անելու դրական թիվ եւ ավելի ճիշտ ոչ թե դրական, այլ ոչ բացասական, քանի որ կարող է նաեւ մոդուլի ներսում 0 լինել եւ դուրս գա 0, իսկ 0-ն դրական չէ, այդ պատճառով 0-ն ոչ էլ բացասական է, այսինքն ճիշտ է ասել ավելի ոչ բացասական, այլ ոչ թե դրական։
Այսինքն այս դեպքում լրիվ նույն բանը x-ը պատկանում է մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Ընդհանրապես իրանք նույն տեսքի հավասարում են, եթե x-2-ը նշանակենք ինչ-որ թվով, օրինակ z-ով ստացվելու է վերևում y-ը մոդուլ x, y-ը մոդուլ z, լրիվ նույն բանն է, b-ն ու a-ն։ Հիմա եկեք գրին անցնենք։ Ու այս դեպքում լրիվ նույն բանն է, x-2 քառակուսին միշտ դրական արժեք է ընդունում, այսինքն y-ը միշտ դրական է, բայց x-ը կարող է լինել ցանկացած թիվ։ Փակագծի ներսում կարող է լինել բացասական, բայց փակագծից դուրս կա դրական։ Այնպես որ կրկին x-ի արժեքների մասին ոչինչ չեն կարող ասել, x-ը պատկանում է մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Հիմա եկեք դրին անցնենք։ Հիմա դրինում սենց մի հատ հետաքրքիր բան կա, որ շատերն են սխալվում, ունենք x քառակուսի հանած 1 բաժանած x կոմած 1։ Ուրեմն շատերը մտածում են, որ x քառակուսի հանած 1-ը կարող են գրել y-ը հավասար է։ Նո բացում են իհարկե կարող են գրել, այդտեղ ոչ մի սխալ բան չկա, x հանած 1 անգամ x գումարած 1, x քառակուսի հանած 1-ը կրճատ բազմապատկման բանաձև է, որը հավասար է x հանած 1 անգամ x + 1 եւ բաժանած x + 1։ Այս շատերը այս x + 1-երը կրճատում են եւ մտածում են, որ y-ը հավասար է x հանած 1, այսինքն x-ը պատկանում է մինուս անվերջությունից պլյուս անվերջություն։ Բայց հիմա այստեղ հակասության են գալի։ Ստանում ենք y-ը հավասար է x - 1 եւ y-ը հավասար է x քառակուսի հանած 1 բաժանած x + 1։ Սկզբնական հավասարումից հետեւում է, որ x + 1-ը, այսինքն x-ը -1 չի կարող լինել, որտեվ հայտարարում 0 ենք ստանում։ Բայց երբ որ պարզեցնում ենք հավասարումը, ստանում ենք x - 1։ Իսկ այստեղ x-ը, երբ որ -1 ենք տեղադրում, ստացվում է -2, y-ի արժեքը հաշվում ենք։ Բայց չէ որ այս երկու հավասարումները հավասար են։ Ոնց է ստացվում, որ x - 1-ը x-ի փոխարեն -1 տեղադրելիս -2 է ստացվում, իսկ վերևի հավասարումը չեն կարողանում հաշվել, որտեղ 0-ի վրա բաժանում է։ Իրականում պատճառը շատ պարզ է։ Այստեղ մենք x + 1-երը կրճատում ենք։ Ինչ է նշանակում կրճատել x + 1-երը, նշանակում է համարիչը եւ հայտարարը բաժանել x + 1-ի վրա։ Բայց մենք կարող ենք սրանք կրճատել միայն այն դեպքում, երբ որ x-ը հավասար չլինի -1։ Երբ որ x-ը -1 է լինում, մենք կրճատելիս x + 1-երը եւ համարիչը եւ հայտարարը բաժանում ենք x + 1-ի վրա։ Բայց x + 1-ը եթե 0 է, մենք ոնց ենք բաժանում 0-ի վրա, որ կրճատենք։ Այսինքն y-ը հավասար է x - 1 միայն այն դեպքում, երբ որ x-ը հավասար չի -1։ Այնպես որ մենք կարող ենք ուղղակի չպարզեցնել։ Պարզեցնելը սխալ չի, ուղղակի անիմաստ գործը բարձրացնում ենք եւ հետո կարող է սխալվենք։ Կարող ենք ուղղակի այս հավասարումից տեսնել, որ x + 1-ը, այսինքն հայտարարը 0 չի կարա լինի։ Այսինքն x-ը -1 չի կարա լինի։ Այստեղից էլ հետևում է, որ մենք կարող ենք ուղղակի գրել, որ x-ը պատկանում է x-ը հավասար չի -1, այսինքն x-ը պատկանում է մինուս անվերջությունից -1 ու այս փակագծից ենք դնում միավորած էլի նույն փակագծից -1-ից անվերջություն։ Կամ էլ ուղղակի կարող ենք գրել x-ը հավասար չէ -1։ Հիմա եկեք անցնենք y-ին։ Հիմա y-ում ունենք y-ը հավասարը 1-ը բաժանած արմատ 3x + 5։ Նու բոլորս էլ գիտենք, որ արմատի տակ բացասական թիվ չի կարող լինել, որովհետև եթե արմատի տակ բացասական թիվ է լինում, արմատը քառակուսու հակառակն է, այսինքն արմատի տակ բացասական թիվ լինելը նշանակում է, որ ինչ-որ թվի քառակուսի հավասար է բացասական թվին, իսկ ցանկացած թվի քառակուսին դրական է։ Նու էլի ավելի ճիշտ կլինի ասել ոչ բացասական, որովհետև 0-ն ինքը ոչ դրական է, ոչ բացասական։ Այսինքն ցանկացած թվի քառակուսին ոչ բացասական թիվ է։ Հիմա արմատի տակ 3x + 5-ը պետքա լինի ոչ բացասական, այսինքն անգոնը պետքա 0 լինի։ Ինչը նշանակում է, որ x-ը -5-րդ արժեքի դեպքում ստեղ ստացվելու է -5 + 5, որը հավասար է 0-ի։ Այսինքն -5-րդ արժեքը ներառած եւ ավելի մեծ արժեքներ, որովհետեւ -5-րդից փոքրը արդեն ստացվում է արմատի տակ բացասական թիվ։ Երբ որ x-ի փոխարեն -5-րդ ենք դնում, այդտեղ 3-ները կրճատվում է, ստացվում է -5 + 5, որը հավասար է 0-ի։ 0-ն այն մինիմալ արժեքն է, որ կարա լինի արմատի տակ։
0-ից փոքր թիվ արմատի տակ չի կարող լինի, որտեղ 0-ից փոքր արդեն բացասականներն են։ Այսինքն կարող ենք ուղղակի գրել x-ը պատկանում է այս թևի փակագից պետք է դնել պարտադիր, որովհետև -3/5-ը ներառում ենք։ -3/5-ից անվերջություն։ Կամ կարող եք ուղղակի գրել x-ը մեծ կամ հավասար է -3/5-ից։ Իրականում այս երկուսը նույն բանն են նշանակում ու իրար համարժեք են։ Կարող եք պատասխանը գրել ինչպես ձեզ հարմար է։ Լավ, հիմա եկեք արդեն անցնենք z-ին։ Ունենք y-ը հավասարը 5-ը բաժանած մոդուլ x հանած 2։ Հիմա մոդուլ x հանած 2-ը հավասար չի 0։ Սա միակ բանն է, որ մենք պետք է հաշվի առնենք։ Մոդուլ x-ը հավասար չի 2-ի։ Իսկ մոդուլ x-ը կարող է հավասար լինել 2-ի, x-ի երկու արժեքների դեպքում եւ 2 եւ -2, որովհետեւ x-ի փոխարեն -2 եթե լինի, մոդուլից 2-ը դուրս կգա, եթե 2 եղավ, էլի կրկին 2-ը դուրս կգա։ Այսինքն արդեն երկու արժեք չեն կարող մտցնել։ x-ի -2 եւ 2 արժեքները չեն կարող։ Կարող ենք կրկին գրել x-ը պատկանում է այս ձևով, ու ավելի հեշտ է գրել x-ը հավասար չէ։ Սա չէ +-2, սա ամենահեշտ գրելաձևն է։ Կարող եք գրել x-ը պատկանում է մինուս անվերջությունից -2, հետո միավորած -2-ից 2, հետո էլի միավորած 2-ից անվերջություն, այսինքն արդեն 3 միավորած։ Բայց ավելի հեշտ պատասխան գրելու համար կարող եք ուղղակի գրել x-ը հավասար չէ +-2։ Այսքանով եկեք ավարտենք այսօրվա տեսանյութը, կհանդիպենք հաջորդ տեսանյութում,